Տղերքը ուղղակի չգիտեն, սա վատ է, իրանք ուղղակի չգիտեն։ Հիմա մեր երիտասարդների մեկի կողմից լսել разделяй властвуй, հին բյուզանդական, հռոմեական ասացվածք առած բերեց, անջատիր եւ ուրեմն տիրապետիր, տնոր բան արա, կառավարիր, ղեկավարիր։ Բայց թե իր ասածը բացարձակապես այստեղ հարիր ուրեմն խոսք չէր։ Ինչու համար։ Ես էլ ասացի, ոչ, այդպես չի։ Այսինքն, եթե մենք շարժվենք կենդանական բնազդով եւ իշխանությամբ, մարդուն տրված է միտք, բանականություն եւ լեզու է տված, որպեսզի մարդը բոլոր գործերը կարգավորի մտքով, մտածելով եւ լեզվով, որտեւ լեզուն խոսքը հանդիսանում է մարդու մտքի արգասիքը։ Ընդամենը սա մասին խոսեցինք։ Իսկ ինչ տեղեկություններ ունեք Սրբազանը ներսում։ Չգիտեմ, ցավը տան, չգիտեմ ես։ Չգիտեմ, մենք էստեղ բաժանվեցինք, ես գնացի այստեղ, իրենք գնացին այնտեղ, հիմա չգիտեմ այնտեղ ինչ է։ Կարողանում անցնել ներս։ Դες այստեղ եմ կանգնացել, փորձում մեր տղերքին ինչ-որ մեկին, ամեկին ինչ-որ մի բան հասցնել։ Որ տղերք իմանան, նա խաբված են, սանք է չգիտեն, խաբված են, շփոթված, շշկռած, խաբված, տեղյակ չեն։ Իրանց անելիքի մաս իրանք չեն հասկանում, իրանց գործը իրանք չեն հասկանում, ինչ են իրանք կատարում։ Ինչ պետք է անեն։ Ինչ պետք անեն։ Իսկական հայ ինչ պետք անեն։ Իրանք լավ գիտեն ինչ պետք անեն։ Լավ գիտեն։ Տվյալ հրամանը չկատարեն։ Տվյալ հրամանը չկատարեն։ Եվ Աստված այնպես կտնօրինի յուրաքանչյուր ճակատագիրը բախտը։ Աստված յուրաքանչյուր իր ավելի լավ, շատ ավելի լավ գործ կտա, շատ ավելի մեծ ռոճիկով։ Իրանք երիտասարդ չգիտեն, ձեռք բարձրացնես Քրիստոսի ստեղծած եկեղեցու վրա, չի մարդ, դա չի կորել, դա չի կորելու դա։ Անեծքը որդով, որդը ինքը տեղափոխվել է, գնալու է։ Օրես մի օր թոռնիկը հիվանդ, չխոսացող եւ երկու ոտքով չքալող թոռնիկը պիտի ասի՝ «Պապի ջան, լսել եմ դու սես բան ես արել, հա, ճիշտ են ասում»։ Ու տեղում պապին ինֆարկտը խփելու, ասի՝ «Վայ, իսկապես ես այն ժամանակ չգիտեի ինչ եմ արել»։ Ահա իմ արդյունքը, կատարածից արդյունքը։ Իսկ Տեր հայր, նաև տեղեկություն ստացանք, որ Սրբազանի վիճակը վատ էր, Ինչպես կարող է վատ չլինի։ Ես չգիտեմ, ջանաց, ես ոչ մի բան չգիտեմ։ Ինչ տեղի ունեցավ, որ կամ ինչպես էր վատացել։ Դե փորձում են հանել, իրեն աջակցողներն էլ, ի դեմս հոգևորականներ եւ աշխարհի մարդկանց խոչընդոտում են, չեն թողնում որ հանեն։ Այդպես հրմշտոցից մարդը վատացավ, թուլացավ, վատացավ, հիմա հավանաբար։ Գնացել եղել։ Հա ջան։ Շատ գնացել եղել։ Այդ սահմանի վրա էր, հա, վատ էր։